Դեղ պետք է խմեմ, չեմ ուզում ժամը բաց թողնել։ Ու սրանից հետո ես քեզ էլ մենակ չեմ թողելու։ Այդ հաշվի առ։ Ես մենակ ուրախ եմ։ Մի վախեցի, մենք օրենքի մարդիկ ենք։ Մենք էստեղ ենք, որ քեզ օգնենք։ Իսկ ով ասաց, որ իմ քույրը անհետացել է։ Ինքը ուղղակի հիմա Հայաստանում չի։ Եթե պաշտոնական հարցակնություն լինի, ես ձեզ բաժին կանչեմ։ Ինչ գիտենք դրա մասին ասելու։ Այդ եղել ենք նա պաշտպանությունը։